չեմ մեկնաբանում։ Այսինքն ոչ երկու ոչ հաստատում է։ Ռոբերտ Քոչարյանի թեման քննարկվել է։ Եկեք չմեկնաբանեմ, էլի ոչ չեմ կարող մեկնաբանել։ Պարոն Քոչարյան, Աննա Դանիբեկյանի հետ եղի ունեցած ինչպես է գնահատում։ Քրեական գործ է հարուցված, երկու կալանավորված անձ կա, մեղադրվում են։ Դեք Աննա Դանիբեկյանի հետ եղի ունեցածը կարելի է քննարկվել ինչ-որ ուրիշ հարցության մեջ, ինչքան էր ճիշտ, ինչքան էր սխալ, արժեր կամ չարժեր, բայց իրավական հարցության մեջ, այն էլ նման հոդված արդարադատության խոչընդոտում, դա այնքան աբսուրդ է, այդ տղաները երևի թե չուզենալով, բայց ակամայից շատ երևացով ձևով ցույց տվեցին երկակի ստանդարտը, որը կիրառվում է այսօր մեր երկրում։ Այսինքն, երբ որ Աննա Դանիբեկյանը սեպտեմբերի 16-ին դեռ խորհրդակցական սենյակում պետքա որոշում ընդուներ, դրա հաջորդ օրը ՍԴ որոշման հիմքով խափանման միջոցը վերացնում է, թե չէ, իսկ ինքը խորհրդակցական սենյակում էր։ Երկրի առաջին երկու դեմքերը որակեցին ՍԴ որոշումը, այն որոշումը, որի հիման վրա ինքը պետքա իր որոշումը կայացներ։ Որակեցին ՍԴ որոշումը ապօրինի, որի իրավունքը պարզապես չունեն, ոչ մեկ չունի ասելու ՍԴ որոշումը ապօրինի։ Որակեցին ապօրինի, ակտիվ հետո այդ ամեն ինչը տարան իրանք, ու փաստորեն հաջորդ օրը Աննա Դանիբեկյանը անտեսեց սամանդրական դատարանի որոշումը։ Այսինքն այդ ամեն ինչը, մնացածը չեմ ասում, որ շատ ախոսացվել, դատարան փակել, նույն այս շենքում դատարանին հրել գցել, սամանդրականի դատավորին էլի ինչ որ հրմշտել, այդ ամեն ինչ այսինքն արդարադատության խոչընդոտում չի, իսկ եթե լայվով մոտենում են հետապնդելու մասին ախոսքը, դուք այդ նյութը որ նայում եք ինչ որ առանց վիրավորանքի, առանց ոչինչ, որն է դատավոր եք կամ բայց դա իրանք խոսքն էին ասում, ինչ նկարել իրանք, բայց դա իրանք խոսքն էին ասում, հաճախ պետք է ասել բոլորը ասել, որ ձեզ ինչքան ալնում խնդրեն չնկարեն, մեկը նկարում եք, դրա համար ինչ որ մենք ձեր աճակիցները դա իրանք էլ ու քաղաքական ակցիա են անում։ Հիմա մենք դիսկուսիա ենք կարում, թե դուք կարծիք եք հարցնում։ Չէ, դուք ասում եք մենք զինա։ Եթե, չէ, դե ես եմ ասում, դրա նման դեպքերը, լավ, նման օրինակ դեպքեր դատավորների հետ։ Դավիթ Բալայանին հենց այստեղ հրեցին քսեցին։ Ոտքը սղաց ընկա։ Իսկ այն միջև այդ որ պատուհանից ուզմաբանանի հրում են, դա չեք նկատում։ Դատավորը պատուհանից պետք է ուտ գործի։ Չէ, բա որ փակելը ո՞րտեղից ուտ գործի։ Նույն այդ փակելը օրինական է, հա՞, ձեր կարծիքով։ Իհարկե ոչ, ինչի՞ մասն է խոսքը։ Ու այդ ամեն ինչը նույն դատախարությունը մերժում է գործի հարուցումը, բայց սենց գիշերը 3:30-ից այդ մասկի շոուներով այդ երեխեքին գնում տներից հանում են, ինչ որ բերում են, ինչի՞ մասն է խոսքը։ Գիտեք, ես ասում, կարելի է ուրիշ հարցության մեջ խոսալ, ինչքանով էր դա ճիշտ, ինչքանով էր կին լինելը դատավորի մնացածը, բայց դրանք ուրիշ հարցության մեջ խոսակցությունն է։ Դուք այսինքն մտածում եք, որ այդ մարդկանց արարքը հենց արարք, որ արարքը որպես դիշերը բռնեն։ Խնդրեմ, մի հատ հիշեք նույն բանի հետ ինչ էին արել Նարեկ Մալյանին, քանի օքով նկարելով այն երեխեքը, որ ուզում էին գողանային քցեին, հիմա իրենց նկարողներին բռնել են, թե չէ, տերակե երկու օքի հետ նկարողներին բռնել են, թե չէ, տղաներից մեկը նույնիսկ ընդհանրը բանն է, տեսակցիկն է բռնել։ Հետո ինչ, այսինքն եթե դատավոր չես, քեզ կարան բռնեն ու զենան նետեն։ Այս ամեն ինչը շատ վառ ձևով ցույց է տալիս այս երկրում երկակի ստանդարտը։ Նույն ՍԴ դատավոր Ալվինա Գյուլումյան, ճիշտ եմ ասում, իր հետ կապված դեպքը, երբ որ դատախազությունը մեկնաբանություն է տալիս, ասում Ադիկին Գյուլումյանը իր բացատրության մեջ ինչ որ բան չի ասել, թե չի բողոքել, հետո դատավոր ասում է, ես ոչինչ բացատրություն չեմ էլ տվել։ Հասկանում եք որտեղ ենք մենք հայտնվել։ Ուղղակի խոսքը նրա մասին է, որ ինչ որ մարդկանց դուր է գալիս այս ամեն ինչ, այս երկակի ստանդարտը, այսինքն եթե մի դեպքում Քոչարյանի հետ կապված է, դո կարելի է պետքա բռնել, դատել, չգիտեմ, քառատել, ես ինչ անել։ Իսկ երբ որ ուրիշների հետ կապված է, երբ որ դանում է երկրի ղեկավարը, չգիտեմ, մյուսները, պաշտոնյաններ կամ իրանց հարող ուժեր, ուրեմն դա չի կարելի։ Ինչ են ցույց տալիս սրանով, պարզ ցույց են տալիս, որ սիրելի դատավորներ, եթե դուք լինում եք մեր ուզածով, անում եք մեր ուզածը, դուք մեր սենց անվերապահ աջակցություն ունեք, եթե դուք անում եք ուրիշ բան, օրինակ Դավիթ Գրիգորյանի դեպքում, ապա ձեր դեմ քրեական գործ կառուցվի, ձեր լիազորությունը կկասեցի, այսինքն այնքան պարզ է ամեն ինչ, էլի ես ուղղակի զարմանում եմ, որ այստեղ մարդ կարա ու ինչ որ մտնում են մանր դիտալ, բայց այնտեղ էսպես էս, լավ, պարզ է, չէ՞, ասած հասկանում ենք, ուրիշ արդ ձեր սրտով ոնց հասկացա, ուրիշների սրտով չէ, էս է արդը։ Աննա Դանիբեկյանի ինքնաբացատրի ինչ-որություն են ներկայացնելու պաշտպանները, այս մասով ինչ կասեք, եւ հիմքերը ձեր կարծիքով ո՞նց պիտի լինեն ստացան, խափանը միջոցը չփոխել, սա էական հիմքեր։
ինձ թվում է այն օրն էլ ասացի։ Իրավական գործընթաց ուղղակի չկա ասում, ի՞նչ մասն է խոսքը։ Իրավական ոչինչ չկա։ Իրանք իրենց մեղավորներ են նշանակում, գալիս են, ինչ որ խոսում են, շատ լավ փաստաբանական թիմ ունենք, բոլորի փաստաբանները շատ գրագետ, տարբերությունը շատ զգացում է մյուս կողմի հետ։ Բայց ինչ օգուտ, ինչ ասեն, ինչ խոսան մեկը, ինչ որ դատավոր կա նստած, ով իրանց ուզածը ոնց որ շտամպի պես քնպեչատում, այսինքն իրավական գործընթաց չկա, իհարկե ինքնաբացակի ընկերոջ։ Ինչ-որքե կասեմ, մարդը ՍԴ որոշման անտեսում, ինչի մասն է խոսքը, հետո իմիջ այլոց։ Այդ ՍԴ որոշման դեմ բողոքը, որ մենք տարել ենք վերաքննիչ դատարան։ Սեպտեմբերի 17-ին, չէ՞, ինքը այդ որոշումը կայացրեց։ Վերաքննիչը վեց է գործում մոտ անկել։ Գործ ընկելա այն մարդու հոր մոտ, ով որ այդ օրը սեպտեմբերի 17-ին այստեղ դրսում կանգնած մեզ ընդդեմ ցույց էր անում ու ուրախանում էր լայվով Արգամանյանն էր։ Այսինքն իրա տղան այստեղ կանգնած այն որոշման վրա էր ուրախանում, որի դեմ մենք բողոք ենք տարել վերաքննիչ ու դա իրա հոր մոտ անգել։ Ու այդ մարդը չի ասում, ժողովուրդ, ես չեմ կարա քննեմ ես գործը, ես չեմ կարա օբյեկտիվ լինեմ, կամ գոնե կողքից նայողի մոտ բնականաբար կասկած կառաջանա, նույն տան մեջ են մարդիկ ապրում։ Ու մենք իրան դիմում ենք տալիս ինքնաբացարկ, ինքը ասում է, գիտեք, բան չէ, մեկա թողում եմ գործը առանց քննության։ Ու ինչ որ աբսուրդ պատճառաբանություն, էլի, բայց այդ մարդը իրավունք չուներ այդ գործը ինքը ընդունել վարույթ, պետք է ասել, որ ես չեմ կարա։ Նույնիսկ եթե չգիտեր, մենք ենք ցույց տվել, բաներով նյութեր ա գնացել։ Պարոն Քոչարյան, երբ եք հանդիպել ձեր հորուկը, հիշեք մտավորապես, հարցը հետո կասեմ։ Երբեր, հոկտեմբերի 2-ից։ Քննարկել եք Հայկ Հարությունյանի հետ տեղի ունեցած, քանի որ իր օրոք էր ոստիկանապետ եւ այլն։ Հայրս շատ ցավում է, իհարկե, ցավակցական խոս չգիտեմ գնացել է, ինձ դարձեմ գնացել է։ Հայկ Հարությունյանը այն մարդկանցից էր, ում ինքը միս շատ գնահատել է, շատ պարկեշտ անձնավորություն է համարել և իր գործը շատ ճշգրիտ կատարող, առանց ինչ-որ այն կերպարը չէր, որ ինչ-որ ուրիշ սխալ բաների մեջ ներգրաված, ներթաթախված, ներ ու բոլորը դա գիտեք, էլի, որ այդ մարդը հայլուն իր գործը կատարում էր ու շատ ցավում ա եղածի համար։ Ինչ էր, որ մահվանի դեպքին հաջորդեցին տեղեկությունները, խոսակցությունները, որ ճնշում է եղել եւ այլն, որ Քոչարյանի եւ մյուսների դեմ ցուցումներ կա, այս հանգամանքը քննարկել եք ձեր օրը, եթե գաղտնիք չէ։ Գիտեք, ասել են ինքը, իր հետ նույն խոսել են, հիմա Հայկի ցուցմունքը այնքան մեր համար լավ է, այնքան ճիշտ է, այնքան իրականությունը համապատասխանում է, որ հենց մեզ պետք էր, մեզ էր շատ պետք, որ Հայկ Հարությունյանը գար ու իրացուցմունքը դատարանում էլ վերահաստատել, ինչի մասնա խոսքը։ Դուք իսկ մա բոլորիդ հասանել է ցուցմունքները, կարդացել է, որ նույնիսկ նշում է Հայկ Հարությունյանը, որ Ռոբերտ Քոչարյանը դեմ ա եղել բաներին, որ ասել է ամեն ինչ պետք է արվի, որ հանկարծ ինչ-որ մարդ չվնասվի, ինչ-որ ճնշումներ չլինեն, ուշ չկիրառվի։